Հայաստանի Հանրապետության Պետականի Կոմիտեի Կոմիտեն Բարբերաբար հսկողական աշխատանքները իրականացնում տարբեր ընկերությունների կողմից ներմուծված մաքսային հսկողության ներքո գտնվող ապրանքների նկատմամբ։ Կոմիտեի ներքին անվտանգության վարչության կողմից ձեռք բերված տվյալների համաձայն, ներքին անվտանգության վարչության և Երևանի մաքսային սպասարկման կենտրոն մաքսատուն վարչության աշխատակիցները համատեղ հսկողական միջոցառումներ են իրականացրել Հայաստանում թունաքիմիկատների ներմուծմամբ զբաղվող ընկերության տարածքում, զնվել են պահպանության հանձնված մաքսային հսկողության ներքո գտնվող ապրանքները։ Պարզվել է, որ ընկերության կողմից Հայաստանի Հանրապետություն ներմուծված 6730 արկղ շուրջ 83546 կիլոգրամ ընդհանուր քաշող վարտանյութից տարածքում հաստացի արկա է եղել ընդամենը 3417 արկղը, իսկ մնացած ընդհանուր 33130 կիլոգրամ քաշով 3313 արկղ պարտանյութ նիրացվել է առանց մաքսային մարմինների թույլտվության։ Հաշվի առնելով նշված հանգամանքը, մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 308-րդ և 316-րդ հոդվածների հատկանիշներով հարուցվել է վարչական վարույթ և ընկերությանն առաջադրվել է ավելի քան 38 միլիոն ՀՀ դրամի չափով տուգանք։ Պետական Եկամուտների Կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։